Ժողովուրդ ջան, որ անդադ ինձ գրում եք, ինչի ես Վարդան Ղուկասյանին դոգին չեմ ուզում դառնա վարչապետ։ Ժողովուրդ ջան, իմ կարծիքս կա, որ ինքը մի ՄԳՈՒ-ն չի ավարտել, ինքը տնտեսագետ չի, միջազգային գործերում չի եղել, եղել է ոստիկան, եղել է զինվոր։ Այ մարդ, ես չեմ մասնակցում ընտրություններին, ես չեմ ասում ինչ-որ մեկին ընտրի, ես վարչապետ ընտրող չեմ, իմ ձայնս եթե անգամ տամ, ոչ մի բան ա, ես ուզում եմ ինքը ազատվի, ես ուզում եմ ազատվի, բայց ես 100% համոզված եմ ինքը վարչապետ չի լինելու, միլիոն տոկոս համոզված եմ վարչապետ չի լինելու ինքը, իսկ ինչ եք ուզում, վարչապետ դնողը ես եմ, դուք, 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 չի լինելու ինքը, ինքը չի լինելու վարչապետ, ինչ ուզում եք արեք, չի լինելու, սա հայերով գնացեք ընտրեք, իրան չի լինելու, վայ։ Իմ ուզելուց ես ուզում ինքը ազատվի բանտից, ինքը շատ մեծ գործ էր անում, ինքը բացահայտումներ էր անում։ Մեծ մասամբ իր բացահայտումների հետևից գնում էին, անարդարությունները, որը կար, ասում էր, բարձրաձայնում էր, շատ ժամանակ ասում, հետևից գնում էին։ Լավ գործ էր ինքը անում, համաձայն եմ։ Հիմա բացատրում էր ինչի է հայհոյում, չհայհոյել լավ կլիներ, բայց ինքը բացատրում էր նաև ինչի է հայհոյում։ Ինքը իր արշը, իր բանը, այդ ինչ են ասում, Վովան, հա, Վովայի տունը քանդեցին վերջում, հա, Սևանի վրա քանդեցին։ Այդ Սևանի վրայի տունները շատ հետաքրքիր էր, այնքան մոտիկ էին Սևանա լճին արել, որ չես հասկանում ինչ են մտածել, որովհետև այդ ջուրը մենք ուզում ենք բարձրանան, բարձրացնում ենք, ու իրանց տները տանելու էր այդ ջուրը հաստատ, այնքան մոտիկ էին արել։ Այդ, եթե ասեմ, այդ Սևանը, որ ասում են, այնտեղ թերակղզի կա, այդ կղզի էր առաջ, այդքան բարձր էր, դա կղզի էր։ Ուզում են այդքան բարձրացնեն, որ կղզի դառնա։ Տները այդտեղ կառուցել էին ինչ։ Իրա Վովան էսա վատ ա, այդ երգատունը քանդեցին Վովայի։ Նենց բաներ են արել իրա հանդեպ, որ հայհոյելն էլ քիչ ա հլա։ Իրա մոր հանդեպ, իրա հանդեպ, իրա Արշակն էր, իրա Վովան էր, հայհոյում է, ինչ ուզում անում էր։ Ես գործ չունեմ դրա հետ։ Ինքը բացահայտումներ էր անում, շատ պետք էր էդիկ, շատ լավ էր անում, լսում էինք։ Ինքը, բայց ինքը չի կարա լինի վարչապետ, չի կարա։ Գնացեք սաղդ ընտրեք, չի կարա լինի։ Ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի, չի կարա լինի։ Դուք ինձ գրում եք, ես ինչ անեմ։ Ձեռքս բան չկա, ես չեմ կարա քաղաքացիություն տամ իրան, ես չեմ կարա իրան ընտրեմ, ես չեմ ընտրում ոչ մեկին, ես ընդհանրապես ոչ մեկին չեմ ընտրում, չեմ գնում ընտրության։ Ինձ ինչ եք ուզում, ես ինչ ասեմ, ասեմ գնա, ուրիշներին գնացեք ընտրեք, ինչ ուզում եք արեք։ Ես քեզ ասում, այդ մարդը չի լինի, ինքը անգամ իր թեկնածությունը չի կարա դնի, որովհետև ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի, ու ստեղ չի էլ բնակվել։ Վերջի 5 տարում ստեղ չի բնակվել։ Վայ։ Դուք, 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 դուք ինչ եք ուզում։ Ոչ դուքի մաման եմ, ոչ պապան եմ։ Այ քեզ բան։ Ես չեմ ուզում, ես չեմ ուզում, որ ուզեմ ինչ։ Կընտրվի, որ ուզեմ։ Չէ, մարդը քաղաքացի չի։ Չի բնակվել, ոչ քաղաքացի է, ոչ էլ վերջին 5 տարում բնակվել է ստեղ։ Հա, չեմ ուզում նստի, բոլոր ուզում եմ ազատության մեջ լինեն, ոչ մեկին չեմ ուզում նստեն։ Բայց իմ ուզելով չի։ Հա, ազատություն ուզում եմ, բայց ինքը որ ասում է ընտրվելու եմ, ո՞նց է ընտրվելու։ Որ դուք ասում եք իրան ընտրեք, ո՞նց եք ընտրելու։ Հա, դուք ընտրեք, ես լինեմ սխալ։